Վեցամյա Տիգրանը արդեն 2 տարի է պատերազմ է հայտարարել ծանր հիվանդությանը, երեխան պայքարում է գլխուղեղի քաղցկեղի դեմ։ Ունենք ահագին մեծ դրական դինամիկա, հա, երեխայիս անշարժ վիճակում ենք բերել, ինքը վիրահատությունը շատ դժվար է տալը։ Տիգրանի ծանր ախտորոշումը ընտանիքին շոկի մեջ գցեց, բայց չթուլացրեց կյանքին նոր ու դժվար փուլը հաղթահարելու համար։ 2 ծանր վիրահատություններից մեկը կատարվել է Երևանում, մյուսը Պետերբուրգում։ Բժիշկները երեխայի վիճակը գնահատում են կայուն։ Շատ մեծ գումարների հետ է կապված, որը ցանկացած ծնողել ինչ էլ անի չի կարա, ինքնուրույն ոչ մեկ էլ չի կարա դրա մեջից դուրս գա, եթե չունենանք ինչ-որ օգնող ձեռքեր։ Չարորակ հիվանդությանը նահանջը պարտադրել Արյունաբանական կենտրոնի բժշկական պրոֆեսիոնալ թիմը օգնող ձեռքերի հետ միասին։ Փոքրիկների բժիշկը ընդգծում է քաղցկեղի դեմ համատեղ պայքարի անհրաժեշտությունը։ Հիմնադրամներն այս պահին դեռ կարողանում են օգնել, բայց պատերազմն ու համավարակը փոխել են առողջապահական առաջնահերթությունները։ Գուցե դրանով պայմանավորված նվազել է բարեգործական հիմնադրամներին ուղղվող աջակցությունը։ Որևէ երեխա չպիտի մնա առանց բուժման ֆինանսների բացակայության պատճառով։ Դա մեր համար եղել է կարծրատիպ, ասեմ թե ակսիոմ ասեմ, եւ դա պետք է շարունակի այդպես մնալ։ Երեխան պետք է ստանա բուժումը, երեխան չպետք է առանց բուժման մնա, եւ ես խնդրում եմ եւ կոչ եմ անում մեր հայրենակիցներին, մեր քաղաքացիներին, նաեւ հայրին ամբողջ աշխարհով այս խնդիրը ուշադրության տակ պահել եւ շարունակել աջակցել մանկական քաղցկեղի եւ ընդհանրապես քաղցկեղի խնդիրներով զբաղվող կառույցներին։ Նույնքան կարևոր է նաև արյան պաշարների ապահովվածությունը, հատկապես արյան հիվանդություն ունեցողների բուժման համար։ Խնդիրն առաջացել է հատկապես պատերազմից հետո, նաև վիրավոր զինծառայողների կյանքի փրկության համար Արյունաբանականը կոչ է անում դոնոր դառնալ։ Կատարում են մեծ վիրահատություններ, որը պահանջում է նաև արյան մեծ քանակություն։ Ժամանակ առ ժամանակ արյան որոշակի խմբերի պակաս հայոց գացվում է, եւ մենք հանրությանը տեղյակ ենք պահում սրա մասին։ Ժողովրդահարցականքում է, այսինքն արյան պահանջների համալրման կարիք մշտապես ունենում են։ Տարեկան մանկական քաղցկեղի մոտ 100 դեպք է լինում, հայ բժիշկների պայքարի արդյունքը մոտ 80% է։ Պետական հատկացումը շատ փոքր է, ախտորոշումից բուժում, դեղորայք ու նաև խնամքի փուլ։ Բուժման շղթան փակվում է բարեգործական ճանապարհով։ Հիմնադրամների հետ ինչքան որ խոսում եմ, դեռևս մի 2-3 ամիս կկարողանանք ապահովել համապատասխան ախտորոշում եւ բուժում։ Այդ բուժումների արդյունքում է, որ այսօր 100 երեխայից 75-ից 80-ը առողջանում են։ Իմ կոչը թե խնդրանքը, որպեսի մեր քաղաքացիները, հայերը ամբողջ աշխարհով այս դժվարին պահին ուշադրություն կենտրոնում պահեն նաև քաղցկեղով հիվանդ երեխաների խնդիրին։ Վարդենիսի փոքրիկը ապակինվում է նվագում բժիշկների համար, հիմա նրան օգնում են ամանորյա բացիկ պատրաստել, գրել 2021-ի երազանքը, որ ինքը ոտքի կանգնի, եղբայրն էլ դիրքից տուն գա։ Մայա Խաչատրյան, Հովհաննես Քյոսեյան, Լուրեր։